Ի նշանավորում են Երևանի պետական համալսարանի Ջևանի մասնաճյուղի հիմնադրման 30-ամյակի ապրիլի 13-ին ասկացվեց հերթական մարզական միջոցառումը՝ վոլեյբոլի բաց առաջնություն Տավուշի մարզի համայնքային թիմերի մասնակցությամբ։ Ամեն տարի ավանդույթ դարձած Երևանի պետական համալսարանի Ջևանի մասնաճյուղում կազմակերպվում է վոլեյբոլի բաց առաջնություն։ Մասնակցում է 9 թիմ, նպատակն է մասսայական դարձնել, առողջ ապրելակերպը խթանել, պետք է զարգացնել սպորտը, մասսայականացնել։ Առողջ ապրելակերպի խրախուսման ու սպորտի մասսայականացմանը նպաստելու համար Երևանի պետական համալսարանի Ջևանի մասնաճյուղում մարզական միջոցառումների իրականացումը հաճախակի բնույթ է կրում։ Առաջնությանը մասնակից թիմերը Տավուշի մարզի բոլոր համայնքներից էին։ Մասնակիցների համար սա նաև լավ առիթ էր փորձելու ուժերը իրենց հասակակիցների հետ։ Մենք եկել ենք Դիլիջան միջազգային դպրոցից, մեր թիմում կան տարբեր երկրներից աշակերտներ, Ֆրանսիա, Պաղեստին, Ամերիկա և հայեր եկան իհարկե։ Մեր դպրոցում վոլեյբոլը շատ կարևոր է, նա մեզ օգնում է համ թիմային աշխատանքը ավելի լավացնել և համ մեզ մոտիկացնում է ավելի։ Թեժ ու դինամիկ մրցապայքարի վերջում հաղթողները ստացան առաջնության գլխավոր մրցանակը՝ մարզական գավաթը, իսկ Երևանի պետական համալսարանի միակ մասնաճյուղի 30-ամյա գործունեությանը նվիրված միջոցառումները շարունակվում են։